սպեսնաված են վերականգնել, միջազգոց ես ասել, նա այնպիսի վիճակում էր, որ ես ինքս ասում էի, ոնց պիտի վերականգնեմ, բայց բերեցին բոլոր նյութերը Պարսկաստանից, մայորիկայի սալիկները, այդ ամբողջը արեցի և հիմա իրացումները կատարեցի և մի ամբողջ բարեկարգ գեղեցիկա, գեղեցիկ միջավայրա։ Երբ որ դիմացը նույն կարգի հուշարձանը մերը, մենք բոլորի աչքի առաջ քանդեցին և հիմա չեն կարողանում պարզել, այդ ոնց ստացվեց, այդ ով էր մեղավոր։ Մենք նաև գրել էինք իհարկե բարձրաստիճան մարդկանց, ինչպես նաև դատախարություն, որից տարօրինակ, որտեղից տարօրինակ, շատ տարօրինակ պատասխան ստացվեց, որ կատարված աշխատանքները իրենց մեջ որևիցե հանցակազմ չեն պարունակում և դրա համար մենք որևիցե բան չենք կարողանում։ Շատ լավ, պարոն Մեսեմ, ձեր առաջարկը… Ես մի բան եմ ասել, իմ առաջարկը միանշանակ է, իմ և ճարտարապետների միության բոլոր անդամների, բոլոր քաղաքացիների առաջարկը միակն է, որ մինչև հիմա այդ սեփականատերը անընդհատ կրկնում է, որ ես պետք է վերադարձնեմ այդ շուկան այնպես, ինչպես որ կար ինքը, բայց իմ առաջարկը դա է, վերադարձնել շուկան այնպես, ինչպես կար և նոր նախագիծ անել, ինչպես դա ասված է մշակույթի նախարարության վերջի հանձնաժողովի նիստում, որպիսի դեմոնտաժարվի, ամրացվի, նոր նախագիծ ներկայացվի, որ տեսնենք, թե ինչ, ինչ արդ։